Beno? Yes. Ներքևը պատրաստունենք մի հատ լիմոզին. Լիմոզին? Ո՞վ է, մի քիչ շշտեք եք էլի։ Չէ, լուրջ, ամենուր եկեք, ես պրոբլեմ չունեմ։ Լիմոզին, Princess լիմոզինից։ Եվ ներքև սպասում եմ, հիմա փաստորեն պետք է ասեք։ Ես գիտեմ, շատ լավ դուք։ Չունենք։ Ահա, հեսա, եկեք տեսեք լիմոզինն, այ։ Եկեք, հեսա, նայեք, սև գույնի 5000, հեսա։ Սև գույնի convertible լիմոզինն է։ Այսօր, սենց ասեմ, այսօր դու մեզանից պրծում չունես։ Չէ, ես կարամ ասեմ, դուք ես օրիգինալից պրծում չունես։ Տեսնենք։ Են մեկ ինձին ու ներեխայ մեղը։ Actually, blonde էի, հոգը ժամանակ։ Before and after։ Հետաքրքիր է, չէ՞, փոքր ժամանակ բլոնդ, հետո մեծանում ես, սևանում ես։ Ամենօրվա վիճակը։ Որը շուտ ասեք մոտ սմոկին խախնի։ Ինձ էլ է, նույն ձև ինձ են ապնացրել։ Ներկարումը պարոնը։ Սիրելի, ես եմ ասեմ, Բենո, he's the best, he's the awesome։ Բենո, մեր նումբեր վանը։ Իսկ քեչ կմպլենտ կա, որտեղ ամեն տեղերով մա Բենո նումբեր վանը։ No, complaint չունեք, տարիները մի հարևանք ինարել։ Լավ, ճիշտ ասեք, մի խապեք։ Ճիշտ եմ ասում, չեմ ասում, հաճախ մաշինը բերում դուբլը պարկանում, սա խնդիր է մերակրինում։ Ինչ ու երեխա, որ մա չարություն չունենա, երվի հիվանդը։ Ուրեմն չարելու, նորմալ է։ Չարա բերում։ Դոն նորը մեկ եմ արձանք եմ։ Ես լրիվ հասկամ եմ ձեզ, բենոյի վիճակը տենայիք է, որ այկակ իրած։ Դեկլա վիճակ։ Thank you շատ, հաջողություն։ Շնորհակալություն։ Ինձ հետաքրքիր է, ինչ մեքենա ես դու քշում։ Բան, Lamborghini Diablo։ Հա։ Break-in։ Մանտաժով չի, իսկական ա։ Բենո։ Հեսա մեքենան։ Էսի քո մեքենան ա։ Այո։ Ջիպ Վրանգլեր։ Բենո, էս ինչ թվի ա մեքենան։ 53։ Ինչ կան ա մայլեջը։ 130։ 130։ Մայլեջը 130։ Տեսակ, ուրախացակ։ Բենո, բանը ալպը չինո բանը չտեմ ետին գնում, ետա բանը անույնչ թամպրուզը մեջ նա սպասումը, սա գնակ տենակ ինչ ասեմ, իրան մի քանի հատ հարցան։ Follow me! Մեզի ուր ես տանելու հիմա։ Տանում եմ Disneyland, մի քանի հատ White Mustang, հետո գնան Magic Mountain։ Hi kid! Hi! Hi! Մերսի շատ, դե բանարեք ընդեկը տեսնում եք։ Հա-հա։ Princess limousine, dog!